քաղաքացիական ակտիվության եւ քաղաքական ակտիվության ցանկացած դրսեւորում մի վերապահումով, որոնք մեր քաղաքական պատկերացումներին համապատասխանում են մեթոդաբանության առումով։ Ես չեմ ասում, որ բոլորը նույն գաղափարը պետք է ունենան։ Դուք գիտեք, որ մեզ համար սկզբունքային է քաղաքական պայքարի խաղաղ, եւ մենք դա անվանում ենք բաց ձեռքերի քաղաքականություն, որտեղ բացառվում է, որը ենթադրում է շատ կոնկրետ գործողություններ, բայց որը բացառում է բռնությունը։ Այսինքն նույնիսկ հակաբռնությունը որպես գործողություն մեզ համար ընդունելի չի, այսինքն անընդունելի է։ Իսկ ընդհանուր առմամբ ես ողջունում եմ եւ շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում թե Վալոդիա Ավետիսյանին, թե Նրա Քայլին, թե քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների նախաձեռնած շաբաթօրը, եթե չեմ սխալվում, հավաքին, եւ ողջունում եմ այդպիսի ակտիվության ցանկացած դրսում։ Հասարակությունը կկանգնի ոտքի, որովհետեւ հենց խնդիրը հասարակությունը դուք ինքներդ եք մեջ բերում, որ եթե հասարակությունը չկանգնի, ոչինչ նաեւոր չի փոխել, այլ խնդիրը այստեղ է կարծես։ Դա մի հարց է, որի պատասխանը մենք կփորձենք գտնել գործողության մեջ։ Պարոն Հաշիմյան, այս օրերի ընթացքում դուք բարբերաբար խոսում եք, հարցազրույցներ եք տալիս այս ամենի հետ կապված, դուք զգում եք ազդակներ հանրության կողմից, որ հանրությունը ոտքի կանգնի, որովհետև արդեն տևական ժամանակ է այս քննարկումները ընթանում են։ Ինչ որ տրամադրություններ, ինչ որ ազդակներ փոխանցվում են արդեն ձեզ։ Ես կարծում եմ, որ կա որոշակի սպասում, եւ երբ որ մենք հրապարակենք մեր գործողությունների ծրագիրը, կարծում եմ, այսինքն 14 օրվա մեջ կարծում եմ բոլորս այս հարցի պատասխանը կստանանք։ Ընդհանուր առմամբ հարցնում են, թե արդյոք էներգետիկա են զգում մենք հանրության շրջանում։ Մենք կարող ենք ասել, որ մենք մեր շրջանում ենք էներգետիկա զգում, սկզբի համար դա կարծում ենք բավարար է, եւ մենք հույս ունենք, որ մեր գործողություններով այդ էներգիան կաղաղթենք նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Պարոն Փաշինյան, դուք ակնկալում եք, որ հնարավորություն պետք է ստեղծվի այնպիսի միջավայր, որ հանրապետականների վրա ճնշում գործադրվի, հա, մարդկանց կողմից, որպեսզի նաև քվեարկության վրա հնարավորություն լինի նրանց ազդել, որովհետև ի վերջո գործընթացները նաև խորհրդարանում են լինելու, հա, բուն գործընթացը։ Դուք կարծում եք, այնքան մարդ կհավաքվի, որ հնարավորություն ստեղծվի ճնշում գործադրելու, ավելի շատ մարդ կարող է հավաքվել, քան 2008-ին։ Ես էլի դա այն հարցի պատասխանն է, որի դա այն հարցն է, որի պատասխանը մենք կփորձենք գտնել գործողության մեջ։ Մենք կարող ենք ասել, ինչ ենք մենք հիմա ասում։ Մենք ասում ենք, որ մենք մեր մեզնից կախվածը կանենք, մենք մեր քայլը կանենք, ես իմ քայլը կանեմ, եւ ով քայլ ունի անելու, թող այդ քայլը ինքս անի։ Պարոն Փաշինյան, փորձում են